Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանիելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է բարև ձեզ։ ՆԱՏՕ-ի և Մոսկվայի միջև լարվածությունը շարունակվում է Ուկրաինայի հարցում, թեև կողմերը հայտարարում են, որ իրենց կողմ տրորաբանությունից դուրս են գալիս, Ռուսաստանն ավելի քան 100 000 զորք է կուտակել Ուկրաինայի հետ սահմանի երկայնքով, ինչը հանգեցրել է մտավախության, որ կարող է ներխուժում տեղի ունենալ, թեև Կրեմլը, որը հերքել է ներխուժման մտադրությունն, ասել է, որ չի պատրաստվում պատերազմի, նախորդին դրա մասին Լավրովն էր խոսել, և նշենք, որ Կրեմլը Վաշինգտոնի և ՆԱՏՕ-ի հետ վերջին բանակ ցություններում երաշխիք էր պահանջել, որ Դաշինքը չի ընդլայնելու իր սահմանները դեպի իրենց հատվածներում, այսինքն Ուկրաինայի և մյուս խորհրդային երկրներին չեն ներգրավելու Դաշինքի կազմում, այս թեման ենք այսօր քննարկելու, հնարավոր հավանական պատերազմի սկսման դեպքում ինչ կլինի և ինչ քայլեր կարող է ունենալ կամ ինչ քայլերի կարող է դիմել նաև Հայաստանի Հանրապետությունը։ Այսօրվա իմ զրուցակիցներն են Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ամբիոնի դոցենտ միջազգայնագետ Գրիգորի Բալասանյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, և քաղաքագետ Արմեն Վարդանյանը, բարև ձեզ, ձեզ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Բարնակ, նախ հասկանանք, օրերի այս օրերի հիմնական հնչող հարցը հնարավոր է մեծ բախում տեղի ունենա Արևմուտքի և Մոսկվայի միջև, պարզ է արդեն Ուկրաինայի տարածքում, և որքանով է պահպանվել զինված բախման կամ ռազմական գործողությունների վտանգը, խնդրեմ։ Ռազմական գործողությունների վերսկսման վտանգը չի հեռացել, այսինքն վտանգը որպես այդպեսին պահպանվում է, բայց դրա հավանականությունն է բավականին քիչ իմ կարծիքով, որովհետև համենայն դեպս պոտենցիալ է սպես, հա, կողմերից մեկը Ռուսաստանի Դաշնությունը 2 օր առաջ արտաքին գործերի նախարարի միջոցով հայտարարեց, որ համենայն դեպս Ռուսաստանը շահագրգռված չէ պատերազմ սկսել և Ռուսաստանը չի, որ սկսելու է պատերազմ։ Իսկ ինչու է կուտակում զորք։ Զորքի կուտակումը դա այլ հարց է, տեսեք, իր սահմանների մոտ տեղի ունենում իրադարձություններ և Ռուսաստանի սուվերեն իրավունքն է ըստեղության իր սահմանների մոտ կուտակել այնքան զորք, որքան ինքը կցանկանա և որևիցե մեկից նա իրավունք ունի չհարցնել, թե իր ազգային անվտանգության ապահովման կամ կարծիքի կամ մտավախության, որ կարող է պատերազմ սկսել, դրա անվանտակ ինչքան զոր կուտակի և որտեղ կուտակի, կարծում սա պետք չի սրա վրա շատ մեծ ուշադրություն դարձնել, որովհետև հենց արդեն մի տեսակ ուկրաինական կողմեր սկսում է հայտարարություններով կարծես թե հավաստել, որ պատերազմը կարծես թե չի լինելու, որովհետև հենց Ուկրաինայի պաշտպանության նախարարը, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը ասում են, որ ճիշտ է, զոր կուտակված է, բայց մենք չենք տեսնում որևիցե նախապատրաստական աշխատանք ռուսական կողմից, որը կվկայի այն մասին, որ ռուսները հարձակման են նախապատրաստում։ Շեշտադրում եք ռուսական կողմից, հավանական է, որ մյուս կողմից սկսվի ինչ-որ բան։ Ամեն դեպքում պրովոկացիաներ ես չեմ բացառում, որովհետև եթե այդքան քանակությամբ տեխնիկա կուտակված է տարածաշրջանում, չմոռանանք, որ այնտեղ ուկրաինական կողմում նաև մեծ քանակությամբ արևմտյան ինստրուկտորներ են գտնվում, որոնց ժամանումը կարծես թե այդպես գաղտնիք չէ, արևմուտք ինքն էլ է ընդունում, ապա և նաև նացիոնալիստական այդ խմբավորումների արկայությունը տարածաշրջանում, ես կարծում եմ ամեն դեպքում կա վտանգ, որ կարող է լինել պրովոկացիա, բռնակվել հրդեհ, որ արդեն շատ դժվար կլինի մարել։ Խնդրեմ, պան Վարդան։ Իրականում այնտեղ ամեն օր սողացող պատերազմը տեղի ունենում, գրեթե ամեն օր զոհեր են տեղի ունենում, երկուստեղ։ Սահմանին։ Այո։ Ուղղակի մեկ հոգի, երկու հոգի, շատ այդպես ներողություն, ոչ թե ռուս-ուկրաինական սահմանին, այլ Դոնբասում, այո, այո, ես չշեշտեցի, այո, Դոնբասում իրականում ամեն օր զոհեր են լինում, երկու կողմերը, այսպես ասեմ, զորքեր են կուտակել այդ հատվածում, Ռուսաստանը Ուկրաինայի սահմանի երկայնքով, իսկ Ուկրաինան բավականին մեծ քանակությամբ զինամթերք է ստացել և ամեն օր ստանում արևմուտքից։ Այնպես որ բախման վտանգ միշտ կա, ուղղակի դա կարծում ժամանակի հարց է, ամեն միգուցե այս անգամ չլինի, մի քանի ամիս հետո լինի կամ մի քանի տարի հետո, բայց որ այդ տարածքում այսպես լայնամասշտաբ պատերազմ է տեղ ունենալ վաղ թե ուշ, ես դրանում որևէ կասկած չունեմ։ Ինչի համար։ Դե Ուկրաինան փորձում է վերականգնել իր տարածքային ամբողջականությունը, որ խախտվել է 2013-14 թվականի դեպքերից հետո, և հարմար առիթի դեպքում իրենք ամեն գնով փորձելու են վերականգնել իրենց տարածքային ամբողջականությունը, մանավանդ որ ներկայիս ուկրաինական բանակը 2014 թվականի կազմալուծված բարոյալքված ուկրաինական բանակը չէ, այս տարիների ընթացքում բավականին արդիականացել է, ինստրուկտորներ են եկել արևմուտքից այստեղ, բանակը վերազինվել, արդիականացվել է, և ներկայիս ուկրաինական բանակը որևէ կերպ համեմատելի չէ 2014 թվականի ուկրաինական բանակի հետ, երբ որ այն դեպքում, երբ որ
ասպես հերթով իրենք տարածներ էին զիջում առանց պատերազմելու, հիմա բավականին ուժեղացած եւ վերազինված ուկրաինական բանակի հետ մենք գործ ունենք։ Բանակի իհարկե մենք խոսում ենք առիթի մասին, Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև առկա հակամարտության մասին է խոսքը, բայց պարզ է, որ հիմնական հակամարտությունը Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև է, այս անգամ դա, այսպես ասած, շահերը բախվել են Ուկրաինայի տարածքում, Ուկրաինայի հարցի շուրջ։ Կողմերից որևէ մեկին այս պահին ձեռնտու է որևէ ռազմական գործողությունների գնալ, թե ոչ։ Մենք ի սկզբանե հաղորդման սկզբում էլ նշեցի, որ հրետորաբանության կոշտացումը, որ մենք տեսնում ենք, մարել է, հիմա չկա, երկու կողմն էլ հայտարարում է, ՆԱՏՕ-ն ասում է, որ եթե հնարավոր պատերազմի զորք չեն կուղարկելու, զենք չեն կուղարկելու, Ռուսաստանից էլ Լավրովի շուրթերով, ինչպես դուք նշեցիք, նշվում է, որ իրենք պատերազմ չեն ուզում, եթե իրենցից է կախված լինելու չլինելու հարցը, բայց առհասարակ որևէ կողմին հարկավոր է այսօր ռազմական բախման գնալ, թե ոչ։ Ես Արևմուտքի փոխարեն կամ Արևմուտքի տեղը չեմ կարող պատասխանել, տրամաբանությունից ելնելով Ռուսաստանի նստեության ձեռնտու չէ, պետք էլ չի, եւ դատելով դեպքերի այս ընթացքից Ռուսաստանը շեշտը դրել է Միսկի ձևաչափի վերակենդանացման վրա, որը կարծես թե բավականին հաջողությամբ ստացվում է, իսկ Մինսկի ձևաչափը դա հենց այն ֆորմատն էր, որը որ անհրաժեշտ էր Դոնբասի հարցը քաղաքական առումով լուծելու եւ քաղաքական լուծում տալու համար, եւ այս վերջի շրջանում վերջի բանակցությունները, որոնք 8 ժամից ավել տևեցին, եւ ուկրաինական կողմի այդպես պատրաստական հայտարարությունը, որ իրենք բավականին բարձր լավ են գնահատում ընթացքը այդ վերջին բանակցությունների, հույս է տալիս, որ ամեն դեպքում Ռուսաստանը եւ Նորմանդիան քարյակը, որի մեջ կնշեմ Միացյալ Նահանգները չկա, այդ Նորմանդիան քարյակի միջոցով Ռուսաստանը կփորձի ամեն դեպքում հարցը լուծել քաղաքական ճանապարհով, խաղաղ ճանապարհով, որովհետեւ նույնիսկ նորմանդական քարյակի ձևաչափով, Միսկի ձևաչափով, դա Ուկրաինայի տարածքային ամբողջականության շրջանակներում է այս հարցը լուծվելու, այնտեղ ուղղակի կարգավիճակի այսպես հարց է քննարկվում, եւ ես կարծում եմ ամեն դեպքում Ռուսաստանը կփորձի շեշտը դնել հենց Միսկի ձևաչափի վրա եւ հարցը չտանել ռազմական բախման։ Կհամաձայնեք։ Կարծում եմ, ես էլ կհամաձայնեմ, որ այս պահին պատերազմը երկու կողմերի համար բավականին մեծ ռիսկեր է պարունակում։ Ռուսաստանը իհարկե ռազմական առումով ակնհայտ գերազանցություն ունի Ուկրաինայի նկատմամբ, բայց պատերազմի դեպքում Արևմուտքը արդեն բացահայտ հայտարարել է, որ տնտեսական պատժամիջոցներ են սահմանվելու Ռուսաստանի նկատմամբ, եւ նաեւ ամենամեծ վախը, որ ունի ռուսական կողմը, դա SWIFT միջազգային այդ տնտեսական, ֆինանսական, ճիշտ, ֆինանսական համակարգից Ռուսաստանին հանելը կլինի։ Այդ դեպքում առելի տնտեսական կորուստներ է կրելու Ռուսաստանը, դա բանկային մի խոշոր համակարգ է, եւ փոխանցումներ ըստ էության այլևս չի կարողանալու կատարել Արևմուտքի հետ, ինչը էլ ավելի կմեծացնի առանց այն էլ շատ ծանր, շատ վատ վիճակում գտնվող ռուսական տնտեսության վիճակը։ Ուկրաինայի համար էլ իհարկե կան ռիսկեր, ռիսկերը դա այն է, որ կարող են նոր տարածքային, այսպես ասեմ, կորուստներ ունենալ, ռազմական առումով իհարկե Ռուսաստան ավելի հզոր է, միջուկային տերությունը այստեղ որևէ մեկը չի կասկածում Ռուսաստանի առավելության Ուկրաինայի նկատմամբ, եւ այո, ռիսկերը բավականին մեծ է, բայց իհարկե չի կարելի բացառել ռազմական բախումների հավանականությունը, որը որ կարծում եմ վաղ թե ուշ լինելու է, եւ դա կախված է լինելու Ռուսաստանի տնտեսական վիճակից։ Եթե Ռուսաստանի վիճակը ավելի թուլացավ, միանշանակ գնալու է ռազմական բախման։ Այսօր այսպես լրացում, եթե դուք կտակ, նախ մենք եկեք այսպես տարանջատենք, որովհետև Արևմուտքը ըստ էության ինքը բազմաշերտ է, եւ Արևմուտքի պետությունները, որոնք ներկայանում են, իրենք նախագահների դեմ մակարդակով միայն չեն ներկայանում։ Մեր զրուցակիցը նշեց SWIFT համակարգի մասին, այո, կա վտանգ, որ SWIFT համակարգից Ռուսաստանը կարող է անջատվել, բայց այստեղ եկեք մի հատ հարցի շուրջ էլ ուրեմն զրուցենք, դա բիզնես, խոշոր բիզնեսային լոբիի շահերն են, որոնց շահերի չի բխում, եթե Ռուսաստանը անջատվի այդ SWIFT համակարգից։ Մի քանի օր առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահան հանդիպեց օնլայն ֆորմատով Իտալիայի խոշոր բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Իտալիան ինքը ՆԱՏՕ-ի անդամ լինելով իհարկե պաշտպանում է Արևմուտքի այս պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ, բայց այս քայլով Ռուսաստանի Դաշնության նախագահան կարծես թե ցույց տվեց, որ ինքը տարանջատում է քաղաքական ղեկավարությունը բիզնեսից, եւ նաեւ Գերմանիայի նույն ղեկավարությունը իհարկե ինքը գլոբալ առումով կողմ է Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների
շարունակմանը, բայց հենց հերթը հասնում է հյուսային հոսք երկու նախագծին, գերմանացիներն ասում են, մենք այստեղ ունենք բիզնես շահեր եւ էներգետիկ ընկերությունները չպետք է տուժեն։ Իսկ եթե Swift համակարգը անջատվի, այդ դեպքում ոչ միայն Ռուսաստանն է տուժելու, այլև տուժելու է նաեւ մյուս կողմը, որովհետեւ բանկային փոխանցումների հետ կապված նրանք էլ են դժվարություն ունենալու, սա բերելու է բավականին լուրջ վիճակի։ Համաձայն եմ, որ իհարկե երկուս պետք տուժելու, բայց առավելապես տուժելու է Ռուսաստանը, եւ մեկ լրացում էլ արդեն Գերմանիան հայտարարել է, որ պատերազմի դեպքում իրենք հյուսային հոսք երկու նախագծից հրաժարվելու են, գազ չեն գնելու Ռուսաստանից, այնպես որ իհարկե ցանկացած պատժամիջոցի դեպքում երկու կողմն էլ տուժում է, բայց հաշվի առնելով, որ արևմուտքի տնտեսությունը ավելի ուժեղ է, քան Ռուսաստանն է, համաշխարհային տնտեսության 50%-ը դա արևմուտքի տնտեսությունն է, Ռուսաստանի տնտեսությունը մինչ համաշխարհային տնտեսության 1-2%-ն է կազմում, այսինքն 50 անգամ իրենք ավելի ուժեղ են, եթե այսպես ասեմ, եւ այդ Swift համակարգի կորցանարար հետևանքը մենք տեսել ենք Իրանի դեպքում, եւ 2-3 տարվա ընթացքում մի քանի 100 միլիարդ դոլարի կորուստ ունեցավ Իրանի տնտեսությունը 2018 թվականի մայիսից հետո, երբ որ Դոնալդ Թրամփը դուրս եկավ միջուկային համաձայն ագրից։ Բայց տեսեք, նաև Մոսկվայից հնչում է հայտարարություն Մեդվեդևի կողմից, որ իրենց դժվար թե դժոխային պատժամիջոցներով վախեցնեն։ Ամեն դեպքում ինչ կլինի, եթե այդ պատժամիջոցները կիրառվեն Ռուսաստանի դեմ, ինչպիսի կլինի նրանց տնտեսության արձագանքը դրան, եւ այդ տնտեսությունից մասամբ նաև կախված Հայաստանի համար ինչ հետևանքներ կարող են լինել։ Տեսեք, պատժամիջոցների հետ կապված անընդհատ խոսում ենք, որ այ արևմուտքը պատժամիջոցներ, բայց զարմանալիորեն անգամ անձնական պատժամիջոցների մասին 2014 թվականից Ղրիմի իրադարձությունից հետո Ռուսաստանի տնտեսության նկատմամբ պատժամիջոցներ է կիրառում, բայց զարմանալիորեն նաև Եվրոպական միությունը դատական վեճ է բացում առևտրի համաշխարհային կազմակերպությունում Ռուսաստանի նկատմամբ, նրան մեղադրելով նրանում, որ ՀԿ պատժամիջոցների, ասիկ այդ կոնտրսանկցիաները, որ մցրեց Ռուսաստան արևմուտքի նկատմամբ, իրենք իրենց ընկերությունները 290 միլիարդ եվրոյի կորուստ են կրել, որովհետև չեն կարողացել մասնակցել Ռուսաստանի պետական գնումներին։ Այնպես չի, որ պատժամիջոցներով Ռուսաստանին հնարավոր է այսպես թուլացնել կամ վախեցնել, եւ 2014 թվականից սկսած պատժամիջոցների կիրառումը միայն մի բանին նպաստեց. Ռուսաստանը սկսեց ինքը արտադրել ամեն ինչ, այսօր միայն ինքնաթիռի թևերը չէր կարողանում Ռուսաստանը արտադրել, 2021 թվականին արդեն նա արտադրեց ինքնաթիռի թևերը, եւ առաջին ինքնաթիռը ամբողջությամբ ռուսական կոմպոնենտներով MS-21-ը իր առաջին թռիչքը կատարեց։ Այսինքն, այո, վախեցնել, իհարկե Ռուսաստանը տնտեսապես կտուժի, բայց ես չեմ կարծում, որ այնքան կործանարար կլինի Ռուսաստանի համար, որ Ռուսաստանը կուլ կգնա ցանկացած այս արտաքին քաղաքական մարտահրավերներին եւ ճնշումներին եւ ուղղակի կստորագրի այն փաստը, որ անգամ պատժամիջոցները չեն կարող վախեցնել Ռուսաստանի, եթե իրենք ուզենան ներխուժել կամ ագրեսիա սկսել։ Ներխուժման կամ ագրեսիայի մտադրություն իրենց պետք չի, որտեղ ուժեղը երբեք չի մտածում ագրեսիայի մասին։ Այսօր մեր բանախոսը ճիշտ նշեց, Ուկրաինայի համար Ռուսաստանը բավականին հզոր է, բավականին հզոր է։ Իսկ ինչ վերաբերում է այն դիրքորոշմանը, որ 2014-ի համեմատ ուկրաինական բանակը այն չի, այո, համաձայն են, բայց եկեք չմոռանանք, որ 92 թվականի համեմատ էլ 2008-ին վրացական բանակն էլ այն չէր, այսինքն զինվել էր, այդ արևմտյան ինստրուկտորները Վրաստանում էլ էին իրականացրել իրենց գործողությունը, 2008 թվականին Միացյալ Նահանգները Վրաստանը հայտարարեց Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր Ջորջ Բուշ կրտսերը իր այցի ժամանակ Թիֆլիս, այն ժամանակ, երբ որ նույնիսկ այսպես բազեները Միացյալ Նահանգներում Վաշինգտոնում նրան մեղադրեցին դրանով, որովհետև նշեցին, որ Վրաստանի եւ Միացյալ Նահանգների քաշային կատեգորիաները այն չեն, որ մենք Վրաստանը դիտարկենք որպես ռազմավարական գործընկեր։ 2008 թվականին տեղի ունեցան հայտի իրադարձությունները, եւ ես կարծում եմ, որ Զելենսկին իր այսպես տեսադարանում եւ հիշողությունների մեջ անպայման ունի Սաակաշվիլու դառը փորձը, եւ ամեն դեպքում քայլ անելուց, պատերազմ սկսելուց, սանձազերծելուց կամ որոշակի այսպես իրադարձություններ սկսելուց առաջ կարծում եմ ուկրաինական կողմը շատ երկար կմտածի նոր քայլեր կատարելու համար։ Համաձայն եք։ Համաձայն չեմ այն առումը, որ տնտեսությունը բավականին դժվար է 2014 թվականից հետո միջազգային պատժամիջոցների եւ նաեւ նավթի համաշխարհային գների անկման հետևանքով տարբեր թվեր եմ կարդացել, տարբեր հոդվածներով, տարբեր փորձագիտական կարծիքներով։ Ես ռուս փորձագետների մոտ կարդացել եմ թվեր, որ
2014 թվականից վեր ռուսական տնտեսությունը միջազգային պատժամիջոցների եւ նավթի համաշխարհային գները այո հանգման հետևանքով մոտ 600-700 միլիարդ դոլարի տնտեսությունը վնաս է կրել, դա իհարկե ահռելի թիվ է Ռուսաստանի համար եւ նաեւ Ռուսաստանը վերջերս բավականին իր բարդն է պետական ավելացրել։ Իհարկե դա եւ դա առանց Swift համակարգի անջատման։ Իսկ Swift համակարգը, եթե անջատեն, դա ավելի կործանարար հետևանքներով։ Այնպես որ չեմ կիսում այն կարծիքը, որ Ռուսաստանը մտահոգ չէ այս մասով, Ռուսաստանն էլ ահռելի մեծ մտահոգություններ ունի եւ այդքան էլ հեշտ չէ, այսպես դիմակայել միջազգային այդ պատժամիջոցների, մանավանդ որ Ռուսաստանի տնտեսությունը ավելի շատ էր արեմոտքի հետ կապված, քան Իրանի դեպքում։ Իրանի դեպքում տարիներ շարունակ իրենք ստեղծել են մի տնտեսություն, որը կոչվում էր դիմադրության տնտեսություն եւ հնարավորինս ավելի ինքնաբավ էին դարձել։ Ռուսաստանի դեպքում միջև այդ հայտնի իրադարձությունները արեմոտքի հետ բավականին միահյուսված էր տնտեսությունը, փոխադարձ մեծ առևտուր կար, ներմուծում կար, արտանում կար եւ այլն։ Այնպես որ կարծում եմ ցավոտ է լինելու, այսպես ասեմ, միջազգային պատժամիջոցները Ռուսաստանի համար։ Պարոն Վարդան, ինչու է Ռուսաստանը հիմա պահանջում այն էլ գրավոր երաշխիքներով, որ ՆԱՏՕ-ն չընդլայնի իր սահմանները, այդ թվում նաև Ուկրաինայի մասով, բայց միևնույն ժամանակ մենք գիտենք, որ հայտարարվում է, որ այս պահին դեռևս Ուկրաինան այն մակարդակում չէ, որպեսզի ստանա Դաշինքին անդամակցելու իր գործողությունների ծրագիրը, որտեղ է մտահոգությունը։ Մտահոգությունն այն է, որ վաղ թե ուշ Ուկրաինան դառնալու է ՆԱՏՕ-ի անդամ։ Կդառնա։ Իհարկե դառնալու է, դրանում որևէ կասկած չկա, ուղղակի արևմուտքը սпасելու է հարմար պահին, երբ որ հարմար պահը լինի, Ուկրաինային ընդգրկելու է այդ կարգը։ Հիմա ինչը հարմար չէ։ Հիմա իրենք, այսպես ասեմ, հնարավոր հակազդեցությունից են, այսպես ասեմ, քաշվում Ռուսաստանի։ Բայց նաև Ուկրաինայի արչեվ չեն փակում իրենց դռները։ Իրենք արդիականացնում են Ուկրաինայի բանակը, փորձում են ավելի կատարելագործել, ավելի սպառազինություն ուժեղացնել եւ երբ որ հարմար պահ լինի Ռուսաստանը կթուլանա, այն ժամանակ կմտնեն ՆԱՏՕ-ն կմտնի Ուկրաինայի կազմում։ Տեղեկություններ կան, որ 1990-ական թվականներին ԱՄՆ պետքարտուղար Բեքերը Գորբաչովին բանավոր կերպով խոստում է տվել, որ ՆԱՏՕ-ն դեպի արևելք չի ընդնայելու, բայց չնայած դրան տարիներ ընթացքում ՆԱՏՕ-ի անդամ որոշ երկրներ արևելյան սահմանում, արևելյան Եվրոպայի ընդգրկվեցին ՆԱՏՕ-ի կազմ եւ Ռուսաստանի մտահոգությունը այս դրան հետ է կապված, որ Ուկրաինայի ընդգրկմամբ ՆԱՏՕ-ի կազմում ՆԱՏՕ-ն ավելի կմոտենա իր սահմանին, չնայած արդեն մեծ բարդության տարածաշրջանը այնտեղ գիտենք ՆԱՏՕ-ի անդամ երկրներն եւ այս հիմնական մտահոգություն հենց սրա հետ է կապված։ Ես ճիշտնացած չգիտեմ, Ուկրաինան կգնա ՆԱՏՕ-ի կազմ թե ոչ։ Ես կարծում եմ, որ ոչ, բայց եթե անգամ Ուկրաինան գնա ՆԱՏՕ, մենք կտեսնենք այլ Ուկրաինա, այլ տարածքներով եւ այլ սահմաններով։ Իսկ ինչ վերաբերում է Բեքերը ժամանակին ինչ որ բան խոստացել է Գորբաչովին թե չէ, ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ 1997 թվականի մարտին Փարիզում ՆԱՏՕ-ն եւ Ռուսաստանը ստորագրեցին պայմանագիր, որտեղ սևը սպիտակի վրա երկու կետով առնվազն նշվում էր հետեւյալի մասին. մի կետով ՆԱՏՕ-ն պարտավորություն էր ստանձնում, որ իր դեպի արևելք ընդդայման դեպքում հետխորթային տարածքի որևիցե երկիր չի մտնելու ՆԱՏՕ-ի անդամ, չի դառնալու, հենց հաջորդ օրը խախտեց Մերզբալթյան երկրներին մտցնելով ՆԱՏՕ, եւ երկրորդ կետը, որ այն արևելյան Եվրոպայի երկրները, որոնք դեպի արևելք ընդդայման արդյունքում կմտնեն ՆԱՏՕ-ի մեջ, այդ երկրներում չեն տեղակայվելու հակաարտիլային պաշտպանության համակարգի բաղադրիչներ։ Այս երկու կետով ՆԱՏՕ-ն խախտել է իր ռիսկ ստանձնած պարտավորությունը, եւ այսօր Ռուսաստանը ուրիշ բան չի պահանջում։ Ռուսաստանը ՆԱՏՕ-ին ասում է, եղբայր, դու ստանձնել ես պարտավորություն 97 թվին, դու այդ պարտավորությունը չես կատարել, խախտել ես, դու պիտի կատարես այդ պարտավորությունը, եթե դուք ինձնից պահանջում եք, որ ես կատարեմ իմ բոլոր ստանձնած պարտավորությունները, բարի եղեք դուք ինքներդ կատարել ձեր պարտավորությունները։ Իսկ ՆԱՏՕ-ի, ուրեմն, Ուկրաինայի ՆԱՏՕ-ի անդամ մեջ դառնալու կամ ՆԱՏՕ-ի մեջ մտնելու հետ կապված ես նշեմ հետևյալը. Եթե իրավիճակը այսպես զարգանա եւ եթե իրականում մենք տեսնենք լուրջ էսկալացիա եւ անգամ ռազմական բախում, ապա համենայն դեպս 1922 թվականի Լենինի կատարած սխալը Ռուսաստանը կուղի Դնեպրից արևելք, այսինքն արևելյան եւ հարավ-արևելյան
այդ հողերը, այսինքն Օդեսայով, Դնեպրոպետրովսկով ամբողջ այդ հատվածը կկտրի ուղակի Ուկրաինայից, ինչ կմնա Ուկրաինայում, այսինքն արևմտյան այդ հատվածը, այդքանով Ուկրաինան միգուցե կմտնի կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, բայց դա այլևս չի լինի այն Ուկրաինան, որը որ այսօր կա։ ՆԱՏՕ-ի կազմակերպելու մասով ՆԱՏՕ-ի կազմը ես եմ կարծում, որ հիմա չի։ Կհամաձայնեք ամեն դեպքում, որ Ուկրաինան այն սահմանները, որն այսօր ունի, այդ սահմաններով չի կարող դառնալ դաշնքի անդամ, որովհետև ինչպես պարոն Բալասանյանն ասում է, ամենը շահվածած ինչ-ինչ պատճառներ կկտրվեն տարբեր հատվածներ։ Ռուսաստանը իրադարձուն, եթե Ռուսաստանը թուլանա կազմը կհանդվի ինչպես ժամանակին ԽՍՀՄ-ը եղավ, ապա այդ կազմի ՆԱՏՕ-ի կազմի մեջ մտնելը Ուկրաինայի համար քիչ ցավոտ ենելու կամ ընդհանրապես ցավոտ չի լինելու, եթե Ռուսաստանը մնա ուժեղ գերտերություն ոնց որ հիմա է, ապա բնականաբար խնդիրներ են ունենալու եւ Ռուսաստանը հենց այնպես ձեռքերը ցալած չի նստելու։ Ամեն դեպքում կարծում եմ Ուկրաինայի ղեկավարությունը այդ բոլոր հաշվարկները կանի եւ այս պահին նաեւ ՆԱՏՕ-ն եւ նաեւ Ուկրաինայի ղեկավարությունը նման քայլի չեն գնա։ Իրենք կսպասեն այնքան ժամանակ, մինչեւ որ Ռուսաստանը կթուլանա եւ հարմար պահին կմտնի ՆԱՏՕ Ուկրաինան։ Մյուս կարեւոր հարցը՝ Հայաստանի Հանրապետությունն ինչ պիտի անի, թվում է թե կապ պիտի ունենա այս ամենում, բայց մենք գիտենք, որ ՀԱՊ կանդամ Հայաստանն ով նաեւ այս տարի գլխավորում է կառույցը, այս օրերին քննարկվում է հետեւյալը. արդյոք հնարավոր պատերազմի դեպքում ՀԱՊ կներգրավի այս հակամարտությունում թե ոչ, եւ եթե ներգրավի, ինչպիսին պիտի լինի մեր քայլը, խնդրեմ։ Ինչեմ կարծում, որ ՀԱՊ կներգրավի, որովհետև դրա համար հիմք է պետք, այսինքն պետք է առնվազն լինի Ռուսաստանի վրա հարձակում կամ Բելարուսի վրա հարձակում Ուկրաինայի կողմից կամ, չգիտեմ, Արևմուտքի կողմից, ՆԱՏՕ-ի կողմից, որ գործի դրվի 4-րդ հոդվածը ՀԱՊ կանոնադրության եւ Հայաստանը իբրև ՀԱՊԿ-ի անդամ երկիր միջամտի կամ իր մասնակցություն ունենա այդ պատերազմին։ Ես չեմ կարծում Հայաստանը կամ առհասարակ ՀԱՊԿ-ը կներգրավի, որովհետև Ռուսաստանը եւ Բելարուսը իրենց ուժերը բավական են հարկա խնդիրները լուծելու համար, իսկ ինչպեսին պետք է լինի մեր դիրքորոշումը, պետք է լինի դաշնակցային, չմոռանանք, որ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները, եթե Ռուսաստանը ներգրավի պատերազմում, ենք որպես Ռուսաստանի ռազմավարական դաշնակից պիտի աջակցենք քաղաքական առումով, ոչ ռազմական, որովհետև ռազմական առումով Ռուսաստան ըստ էության այդ աջակցության կարիքը չունի այս պահին, քաղաքական առումով չմոռանանք, որ Դոնբասը դա ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա առաջացած այդ երկու պետականակերպ կազմավորումներն են միջազգանորեն չընդունված, նաև Ղրիմի հարցը չմոռանանք, որ որպես ազգերի ինքնորոշման սկզբունք է եղել այնտեղ հանրակրվեով եղել, եւ առնվազն մեր համար նաև հաշվի առնելով Ուկրաինայի եւ Ադրբեջանի տասնամյակներ տևող շատ ջերմ հարաբերությունները, հաշվի առնելով ուկրաինական այն զինվորականներին տղամարդ եւ կին, որոնք կռվում էին մեր դեմ 90-ականներին, հա, այդ ամենի չէ մենք չպետք է մոռանանք, եւ նաեւ 44 օրը պատերազմ Ուկրաինայի այդ դիրքորոշումը անթակույտ ձենք էր մատակարարում Ադրբեջանը, անթակույտ պրո-ադրբեջանական հայտարարություններ էր անում, ժամանակն է եկել քարերը ինչպես թափելու ժամանակն ենում, նաեւ եկել է քարերը հավաքելու ժամանակը, եւ ես կարծում եմ Ուկրաինային Ուկրաինան համենայն դեպս այս կոնֆլիկտում պիտի զգա Հայաստանի բավականին սառը արձագանքը իր նկատմամբ։ Մենք գիտենք, որ Ուկրաինայի հետևում նաև կանգնած է այլ թաքնված պետություն կամ այլ թաքնված պետություններ, դաշինք, ոնց ենք մենք պատկերացնում, ինչպիսին կլինի այդ դեպքում արևմուտքի արձագանքը, եթե մենք կատարենք մեր ռազմավարական պարտականությունները, որոնք պետք է այսպես թե այնպես իրականացվի։ Մենք որևէ պարտականություն չունենք կատարելու, նախ ՀԱՊԿ-ի կանոնադրությամբ, երբ որ անդամ երկրներից մեկի վրա է արձակում լինում, այդ ժամանակ է միայն ոչ ՀԱՊԿ-ի շրջանակներում, մեր Ռուսաստան-Հայաստան ռազմավարական գործընկերության որևէ դեպքում Հայաստանը չպետք է ներգրավի այդ գործընթացի մեջ։ Մենք տեսել ենք, թե ինչպես է միլիարդավոր դոլարների զենք վաճառում Ռուսաստանը Ադրբեջանին, մենք տեսել ենք Ռուսաստանի պահվածքը 44-օրյա պատերազմի ժամանակ, եւ դրանից առաջ ինչպես են իրենք Լավրովի պլան առաջ մղել, եւ ընդհանրապես այս հարցում սա մեր խնդիրը չէ, Հայաստանը պետք է լինի չեզոք որևէ կերպով։ Ո՞նց ենք դա պահելու։ Սովորական, որևէ կերպ, նույնիսկ քաղաքական աջակցություն չցուցաբերելով կողմերից որևէ մեկի, մենք պետք է պահենք մեր չեզոքությունը, ինչպես որ դա եղավ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի ժամանակ։ Այն ժամանակ Հայաստանի ղեկավարությունը բավականին խելացի գտնվեց եւ որևէ մեկին, որևէ կողմին եւ քաղաքական եւ այլ տեսակի աջակցություն չցուցաբերեց, եւ դա ճիշտն է։ Հիմա էլ մենք որևէ կերպ չպետք է ներգրավենք այս գործընթացի մեջ։ Վերջին հարցը, չեզոքություն հնարավոր է պահել թե ոչ։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետեւ
ես անկեղծ ասած տեղին չեմ գտնում համատություն հասկացան 2008-ի ռուս-վրացականի եւ ներկայիս իրավիճակի միջեւ, այն ժամանակ Ռուսաստանը հասկացավ մեր դիրքորոշումը մի պարզ պատճառով. Վրաստանը միակ ցամաքային ճանապարհն էր, որ մեզ կապում էր Ռուսաստանի, դե մենք ապրիորի չենք կարող այստեղ կոնֆլիկտի կողմ կամ մի կողմը բռնել. Երկրորդ, Վրաստանում ապրում էր 400,000 հայ եւ այս պարագայում եւս Ռուսաստանը հասկացավ մեր դիրքորոշումը. Ուկրաինայի հետ կապած մենք որևիցե պարտավորություն չունենք, ավելին Ուկրաինան շատ դեպքերում մեզ դիտարկում է որպես թշնամի պետություն, եւ այն որ Ռուսաստանը զենք է վաճառել, այդ ամենը չմենք գիտենք, այդ նոր բան չի, բայց Ռուսաստանն է մեր դաշնակից, Ուկրաինան մեր անդեպ որև պարտավորություն չունի, համաձայն 2015 թվականին 5-6 միլիարդ դոլարի ես դրա համար եմ ասում, Ռուսաստանը զենք է վաճառել, մեր չարժողական զենք է, Ուկրաինան մեր հանդեպ ոչ մի պարտավորություն չունի, բայց Ուկրաինան անուղակի կարգավիճակով կռվել է մեր դեմ 92-94 թվականին, երբ որ Հորադիս կայարանը երջանկային շատա կոմանդոսը վերցրեց, ուկրաինական տանկեր այնտեղ կանգնած, նամակ ուղարկեց կուչմային, որ բեռը ստացել եմ, շնորհակալություն։ Դե դրա համար պարոն Վարդանյանն ասում է հետևյալը, որ անգամ քաղաքական իմաստով մենք Ռուսաստանի կողքին չպետք է կանգնենք, մեր դաշնակցի կողքին, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ուղղակի չեն հասկանա միջազգային ասպարեզում։ Այդ ինչ դաշնակիցա, որ նույնիսկ քաղաքական հայտարարությունների մակարդակով իր դաշնակցի կողքը չի կանգնում։ Նոնսենս է, դա չի կարա։ Այդ դեպքում դու պիտի հայտարես, որ դու չեզոք պետություն ես, Թուրքմենիայի նման գնաս քո համար բամբակ մշակես ու որևիցե հարցով չմիջամտես, որևիցե իրադարձություններին չմասնակցես։ Ես էլ եմ կրկնում, նախ Ուկրաինան Հայաստանի դեմ չի կռվել, 90-ը։ Իհարկե առանձին ուկրաինացիներ, ովքեր գիտենք շատ ծանր տարիներ էին գալիս էին որպես վարձկաններ, կռվում էին Արցախում մեր դեմ, բայց հետագայում շատ դեպքեր են եղել, որ երբ որ նրանք վերադարձել են իրենց հայրենիք, Ուկրաինա այնտեղ նրանց վարձկանության հոդվածով հենց բանտ են նստեցրել, այսինքն առանձին անձանց գործողությունները չպետք է վերագրել պետությանը, ասեմ, եթե այդպես լինի, 2014 թվականին ես դեպքեր գիտեմ, որ Հայաստանից մի քանի հոգի գնացել են եւ Դոնբասում փողով, այսպես ասեմ, կռվում էին, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը ներգրավված էր այդ պատերազմին։ Իհարկե եղել են առանձին դիպուկարներ, վարձկաններ, բայց դա պետական մակարդակով չի արվել, եւ ես նաեւ Բոշկո Ուկրաինայում Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպանի հետ այդ հարցը քննարկել, ինքը ինձ հավաստիացնում էր, որ բազմաթիվ մարդիկ հենց այդ հոդվածով, վարձկանության հոդվածով, երբ որ 90-ականներին վերադարձել են Ուկրաինա, այնտեղ նրանց նկատմամբ քրեական գործեր են հարուցվել եւ դատապարտվել են, այնպես որ դա չի կարելի համարել, որ Ուկրաինան մեր դեմ է կռվել։ Իսկ Ռուսաստանի պահվածքը մենք տեսել ենք այս վերջին կներիմ ես Ռուսաստանը, եթե մենք իր կողքին անգամ քաղաքականապես չկանգնենք, եթե հնարավոր պատերազմ սկսվի։ Գիտեք, մենք մեր շահերով պետք է առաջնորդվենք, եթե մենք ներգրավենք այդ գործընթացում, նախ Ուկրաինայի հետ քաղաքական առումով խնդիրներ կունենանք եւ ընդհանրապես ամբողջ արևմուտքի հետ, եւ այստեղ մենք բացարձակապես որով է Ռուսաստանը, Ռուսաստանը Ռուսաստանը թող մտածի, մենք մեր շահերով ենք առաջնորդվում, մենք Ռուսաստանի պահվածքը տեսել ենք այս պատերազմի ժամանակ, երբ որ մեր վարչապետը քանի անգամ դիմել է այդ երկրի նախագահին եւ խնդրել է իր միջնորդությունը պատերազմը դադարեցնելու հարցով, ամեն անգամ պայման են դրել, Լավրովի պլանին համաձայնվեք, 7 շրջաններին համաձայնվեք, նոր այն ժամանակ մենք կմիջնորդենք։ Նույնը նաեւ 2010-15 թվականին այդ երկիրը Ադրբեջանի Հայաստանի թշնամուն վաճառել է միլիարդավոր դոլարների հարձակողական, շեշտում եմ, հարձակողական զենքեր, որոնք որ կիրառվել են մեր դեմ։ Այդ դեպքում ինչ, այսպես ասեմ, դաշնակցային հարաբերությունների մասին է պետք մտածել։ Նույն տեսեք Ուկրաինայի մասով, տեսեք արմուտքը Ուկրաինայի դաշնակից չի, որովե պարտավորություն դաշնակցային չունի, բայց այս 1-2 ամսվա ընթացքում Ուկրաինան անկան զենք է ստացել, որ մի քանի տարի այդքան զենք չէր ստացել, ամեն օր, այսպես Կիևի օտանավականում արևմուտքից ռազմական օգնություն է գալի, վերջին 1 շաբաթվա ընթացքում ամենը 4 անգամ մի քանի հազար տոննայի, այսպես բավականին ժամանակակից, գեր ժամանակակից նույնիսկ զենքեր է ուղարկել Ուկրաինային։ Շնորհակալ եմ, եթե ունեք դիտարկում, խնդրեմ կարճ։ Դիտարկումն էլ կապված Ուկրաինայի հետ կապված արևմուտքը չունի որևիցե պարտավորություն, դաշնակից չի, բայց արևմուտքը միջև վերջի ուկրաինացին կռվելու է Ռուսաստանի դեմ պատերազմի դեպքում։ Ուկրաինան արևմուտքին պետք չի, Ուկրաինայի տարածքն է պետք իբրե պլացդարմ Ռուսաստանին արվածելու համար։ Իսկ ինչ վերաբերում է թե Ռուսաստանը Ադրբեջանի զենք է վաճառել, ցանկացած այդ նման
իրավիճակում մենք պետք է հասկանանք, թե այդ ուր էր դեպքում Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչությունը Մոսկվայում, երբ որ Ռուսաստանը հարցակողական զենք էր վաճառում։ Իսկ ուր էր դեսպանատունը, ինչի որոշակի աշխատանքներ չէր տա, նույնը Բելարուսի հետ կապված, Բոլոնեզների հետ կապված, Լուկաշենկոն ասում է, այդ երբ ինձ դիմեցիք, որ ես ձեզ չվաճառեցի։ Դրա համար իհարկե կան այդ փաստերը կան, բայց Հայաստանի ղեկավարությունն էլ այնպես չի, որ իր մեղքը չի ունեցել եւ Հայաստանն էլ իր մեղքը չի ունեցել։ Իսկ ինչ վերաբերում է դաշնակցայինին, Հայաստանը որպես դաշնակից քաղաքական առումով պետք է կանգնի դաշնակցի կողմ։ Շնորհակալ եմ շատ մեր զրույցին մասնակցելու համար, այսօրվա համար պատրաստել ենք, այսքանը կհանդիպենք։